Շնորհակալություն։ Մեծ արգով վարչապետ, այստեղ խոսվեց սահմանադրության փոփոխության մասին եւ դրա երկու, այսպես ասած, ասպեկտի՝ արտաքին, անվտանգային եւ ներքին կյանքի կազմակերպման։ Եվ այս համատեքստում ուզում եմ խոսել ոչ պակաս քննարկվող փաստաթղթից, այն է անկախության հռչակագիրը, եւ հենց ներքին կյանքի կազմակերպման համատեքստում ըստ էության, որպես քաղաքացի, երբ նայում եմ մեր հռչակագրում, պետության գոյաբանական իմաստը ունի ժամկետ։ Եվ այն ուղիղ համեմատական է այնտեղ նշված նպատակի ելքի հետ։ Ելքի ժամկետին է ուղիղ համեմատական։ Այսինքն, կարող եմ նաև ենթադրել, որ ես որպես քաղաքացի իմ առաքելության մի մասը կարող եմ ընկալել, որ դառնում է խնդրի փոխանցումը հաջորդ սերնդին, որովհետև խնդրի լուծումը այս կամ այն ելքով էական չի, ինձ համար առնվազն անցանկալի հանգրվան է։ Խնդրում եմ մեկնաբանեք, եթե կարելի է, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Տիկին Վարդանյան հարցի համար։ Ընդհանրապես այս շրջանի մեր կարևոր անելիքը, կարծում եմ, պետք է լինի ինքնահայեցումը եւ այն ահռելի տեղեկատվությունը, որ մենք հիմա իհարկե ողբերգական հանգամանքների բերումով ունենք, այդ տեղեկատվությունը պետք է կարողանանք մշակել եւ հասկանալ։ Սկսած մեր անկախության առաջին տարիներից, հետագա զարգացումներից, իմիջայելոց ինչի մասին այս ամբիոնից մենք, ես ինքս մի քանի անգամ խոսել եմ, ես դրա մասին խոսել եմ 2020 թվին, 2021 թվին, 2022 թվին, եւ ինչն է իմ նպատակը, եւ ինչն է մեր նպատակը, եւ ինչն է այդ քննարկման նպատակը։ Մենք պետք է դուրս բերենք մեր պետության բովանդակության մեջ առկա ներքին հակասություններն ու հակադրությունները, եւ պետք է առերեսվենք դրանց հետ, հասկանանք դա ինչա նշանակում, դա հասկանանք, արձանագրենք, որ քաղաքական տեքստերը իրենք ունեն իրականացում եւ իրենք անպայման ունենում են արդյունք եւ հետեւանք։ Եվ այստեղ լրջագույն խնդիրներ կան քննարկելու, որովհետեւ նույն հռչակագրի նախաբանում ինչա գրած, ըստ էության հռչակագրի նախաբանում ասված է, երեք հիմնական ուղենիշ է դրված։ Առաջին ուղենիշներից մեկը հայ ժողովրդի իղձերն են, երկրորդը պատմական արդարությունը, երրորդը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Այս խնդիրը հետևյալն է, ո՞րն է պատմական արդարությունը։ Ընդ որում, կարող է լինել պատմական արդարության ամենատարբեր մեկնաբանություններ, եւ պրոբլեմը այդտեղ է, որ մենք ասել ենք մեր հիմքում, պետության հիմքում դրել ենք պատմական արդարության ձգտումը, բայց չենք ձևակերպել, որն է այդ պատմական արդարությունը, որովհետեւ Հայաստանի ամենատարբեր քաղաքական ուժեր, խմբեր, գաղափարախոսություններ պատմական արդարություն ասելով հասկանում են բոլորովին տարբեր բաներ։ Նույնը որն է հայ ժողովրդի իղձը, որովհետև եւ պրակտիկա ասատեսական հարց չի, պրակտիկ հարց է, որովհետև հայ ժողովուրդը բնակվում է Արգենտինայում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Իրանում եւ Իսրայելում։ Մենք վստահենք, որ Իսրայելի, Իրանի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգներում ապրող հայ ժողովրդի իղձերը նույնական է, մենք դրանում համոզված ենք, կամ որ եթե համոզված լինենք, որտեղ է դա ձևակերպված։ Եվ երրորդը, ի վերջո, ինչ հանշանակում Լեռնային հղումը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության միավորման մասին որոշման, որը հռչակագրի մեջ հիշատակվում է։ Մենք ինչ ենք անում, մեր քաղաքականությունները հետագայում եւս կառուցում ենք դրա վրա։ Եթե այո, դա նշանակում է, որ մենք ինչ խաղաղության մասին ենք խոսում, դա նշանակում է, որ խաղաղությունը անհնար է։ Սրա մասին ախոսքը դնա չի, որ լավ է, վատ է, բան, հարցը շատ կոնկրետ է։ Եվ մենք այս հարցերի հետ պետք է առերեսվենք, մենք այս հարցերին պետք է պատասխանենք։
Եվ այս քննարկումը կապ չունի ուրիշ որևէ մեկի հետ, դա մեր քննարկումն է, մեր այսօրվա, մեր վաղվա եւ մեր ապագայի մասին։ Եվ եթե այդ քննարկումը տեղի չունենա, ոչ մի բան չի ստացվելու։ Եվ ձեր ձևակերպումը իմիջիայլով հետաքրքիր թված, այն առումով, որ այդ տրամաբանությունը ենթադրում է, որ հանուն այդ տրամաբանության պետք է այդ թեման փոխանցվի, սերնդեսերուն փոխանցվի, սերնդեսերուն չկա, այդ բանաձևը այլևս չի աշխատի։ Շնորհակալություն։ Հենց այդ մասով էի ասում, որ այսինքն ստացվում է, որ երբևէ նույնիսկ այն իղձերը, որոնց մասին խոսում ենք, ասենք, թեկուզ իրանք անորոշ են նշված, դա մի կյանքի պատմության մասին չի, այսինքն ես երբևէ որպես քաղաքացի չեմ էլ ունենալու այդ իղձերի իրականացումը, եւ սահման իմ որպես քաղաքացի իմ հիմնարար փաստաթղթում նշված է, ինչ իմ մասին պիտի լինի, ես երբևէ այն չեմ ունենալու, եւ ես այդ իմ չունենալու, այսպես ասած, եւ բայց դրան ձգտելու խնդիրը պիտի փոխանցեմ նորից իմ հաջորդ սերնդին, եւ նա էլ պիտի չունենա, եւ հետեւաբար ձեր նշածը, որ այն պիտի ունենա կապ ապագայի հետ, եւ գուցե թույլ տա քաղաքացուն իր կյանքի ընթացքում ունենալ այդ կապը սահմանադրության հետ։ Գիտեք, խնդիրը հետ է, այս վերջին շրջանում ես տենց շատ քննարկում ա տեղի ունենում, եւ ինձ զարմացնում ա, թե իսկապես արձագանքներից եմ ես հասկանում, որ մենք ինչքան ճիշտ թեմա ենք բարձացրել։ Որովհետև վերջին շրջանում գիտեք նաև ինչ հարց ա քննարկում, ասում ա, էդ ինչ տրամաբանություն ա, եւ մարդիկ դրան արգահատանքով են վերաբերվում, ասում են, որ էս ինչ հարգ վճարող քաղաքացու, էս ինչ մեծարում ա տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Պատկերացրեք, ասում ա, պետությունը ուր ա հասել, որ պետության հերոսը հարգ վճարող քաղաքացին ա։ Գետ մարդիկ չեն հասկանում, որ նույնիսկ մարդիկ կան, որ տենց գրում են, հարգ վճարող քաղաքացին չլինի, իրանք աշխատավարձ չեն ստանա։ Առնվազն միջև հիմա իրանք իրանց բոլոր աշխատավարձերը պետք է նվիրած լնեին բանին, պետությանը։ Բոլոր այդ մարդիկ պետական բյուջեից աշխատավարձ ստացողները ասում են, «Էս ինչա, այս երկրի հերոսը հարգ վճարող քաղաքացին, հա, էս ինչ խայտառակություն»։ Ես այդ մարդկանց անկեղծությանը կհավատամ, եթե միջև հիմա իրանց ստացած բոլոր աշխատավարձերը, որ ձևավորվել է հարգ վճարող քաղաքացիների հաշվին, վերադարձնեն պետական բյուջե։ Չգիտեմ, իրանք թոշակ ստանում են, թե չէ։ Բա այդ ինչով ա, ասում են, բանա, ու ակնարկնեն ա, որ բանակը, բա զինված ուժերը, բանակը, զինված ուժերը սնվում ա հարգ վճարող քաղաքացին։ Կա հարգ վճարող քաղաքացի, կա բանակ, չկա հարգ վճարող քաղաքացի, չկա բանակ, չկա բանակ բառից բուն իմաստով, չկա բանակ, չկա բանակ, կոշիկ, շոր, ավտոմատ, փամփուշտ, տանկ, հրացան, ոչ մի բան, պագոն, աշխատավարձ, պարգևավճար, մեդալ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի մեդալը, որ բան անում, ձուլում են հարգ վճարող քաղաքացու տված հարկի հաշվին, կա քաղաքացի, որ հարկ ա վճարում, կա ազգային հերոս, եւ այն մարմինը, որ որոշում ա, որ ես ինչ մարդ ազգային հերոս ա, այդ մարմինը գոյություն ունի միայն այն պատճառով, որ կա հարկ վճարող քաղաքացի։ Չկա հարկ վճարող քաղաքացի, չկա այն մարմինը, որ որոշում ա, որ ես մարդը հերոս ա, չկա այդ հերոսը, չկա այդ հերոսի կոչում տալու որոշում, չկա այդ հերոսի մեդալը, չկա այդ հերոսի կոչում մեդալը հանձնելու պաշտոնական արարողությունը, որտեղ այն լույսը, որը վառում է այն դահլիճում, որտեղ պետական պաշտոնյան հանձնում է հայրենիքի շքանշանը ազգային հերոսին, այդ լույսը վառում է միայն ու միայն հարգ վճարող քաղաքացի շնորհիվ։ Չկա հարգ վճարող քաղաքացի, չկա լույս։ Կարող են ասել, ոչինչ, մենք մոմի տակ կտանք։ Չկա հարկ վճարող քաղաքացի, չկա մոմ։ Որովհետև այդ պետությունը, որ այդ մոմը պետք է առներ այդ պետական մարմինը, այդ չունի այդ մոմ փողը, որ առնի այդ մոմը։ Եվ նույնիսկ չկա այն լուցքին, որով հնարավոր կլինի վառել կողքից, բա մեր բանը, թե բա սրա մասին ա խոսքը, ես ներողություն եմ խնդրում, բա սրա մասին ա խոսքը, որ ասում եմ, ես չեմ հասկանում, Հայաստանի Հանրապետության դեսպանատունը,
ապրում է համայնքի նվիրատվությունների հաշվին։ Այս սա է հերոսի մոտը, հայկ հարկ վճար պետ չի, հարկերը տարեք, բան արեք, սարքեք եսի մինչ։ Այո, Հայաստանի Հանրապետության թիվ մեկ հերոսը հարկ վճարող քաղաքացին է, թիվ մեկ հերոսը, որովհետև առանց նրա չկա այս մարմինը, չկա պետություն, չկա բանակ, չկա զինվոր, չկա լեյտենանտ, չկա կապիտան, չկա գեներալ, ոչ մի բան չկա, ոչ մի բան չկա, կներեք հազար ներողություն, հազար անգամ ներողություն, խոնարհումով մեր բոլոր հերոսների առաջ, Եռաբլուրը հարկ վճարող քաղաքացու բանն է, հիմնադրած պանթեոնն է։ Եվ այս պրիմիտիվ բաները ինչից է դեֆորմացիան սկսել անդեղից, երբ որ մենք մեր ոտքի, որ մեր ոտքի տակը չենք նայել, եւ նայել ենք, որ եւ իմիջիայլով մի բան էլ, որ աշխատանքային քննարկումների ժամանակ ասում եմ, հիմա առաջին անգամ երևի ասեմ նաև հրապարակային ներողություն խնդրելով, վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որ խորանում է շատ դեպքերում վերաբերմունքը հետևյալի մասին է, Հայաստանի Հանրապետությանը շատ դեպքերում, հենց բուն ինքնիշխան Հայաստանի Հանրապետությանը, հայկական ԽՍՀ-ին, որը դարձել է անկախ պետություն, ես ես վերջերս նաև շատ այդ թեմաներով շատ եմ մտածում պարզա, եւ հասկանում եմ, որ շատ դեպքերում մենք ասում ենք, այս Հայաստանի Հանրապետությանը դուք լուրջ եք վերաբերվում, այս միթիկը Հայաստանի Հանրապետությանն է, դուք լուրջ, ար մեր հայրենիքը գիտեք ինչ է, մեր հայրենիքը գիտեք ինչ է, ա դուք սրան լուրջ եք, սա հայրենիք չի, սա հայրենիքի մնացորդ է։ Եվ շատ դեպքերում մենք մեր ու սա առանձին մարդու խմբի մասին չի, այս գիտակցությունը մեր մեջ մցված է, եվ սա հայրենիք չի, սա հայրենիքի մնացորդը, ոնց է, եվ այդ վերաբերմունքն այդ, որ ասում ենք ճանապարհը սենց սարքվում ա ու քանդվում ա, սենց այդ ինչ որ մի մեխանիզմ ենթագիտակցական աշխատում ա, որ մենք այդ տենց ենք հարաբերվում մեր երկրի, մեր պետության հետ, ու սա շատ լուրջ հոգեբանական խնդիրը, գաղափարախոսական խնդիրը, եւ մենք սրա մասին պետք է անպայման խոսենք։ Շնորհակալություն։